Թուրքիայի նախագահի ոտքերիտակ հողը շարունակում է ցնցվել Իզմիրում երկրաշարժից հետո։ Երկրաշարժից առաջ էլ այդ քաղաքում Էրդողանի իշխող կուսակցության դիրքերն ամուր չէին։ Վերջին ընտրությունների արդյունքն իսկական տապալում էր, տանուլ տվեցին գլխավոր ընդդիմադիր ուժին քեմալականներին։ Հիմա այդ նույն քեմալականները նախագահին և նրա թիմին մեղադրում են աղետի գոտում ծուլանալու մեջ։ Դեպրեմին 5-ի գյունը։ Երկրաշարժից 5 օր է անցել, փլատակները դեռ իրենց տեղում թափված են։ Մեր ամբողջ հույսն այն է, որ ինչպես 65 ժամանց Էլիֆը և 91 ժամանց Այդան փրկվեցին, փլատակների տակ մնացած մյուս մարդիկ էլ կփրկվեն։ Էլիֆը և Այդան այս երեխաներն են, նրանց հավերակների տակ գտել են երկրաշարժից 3-4 օր անց։ Թուրքիայի նախագահն իր սոցցանցային և մեդիա ուշադրությամբ էր շրջապատել փրկված երեխաներին, որպես իր կատարած աշխատանքի ապացույց։ 5-ի գün enkaz altından çıkarılan o yavru 5-րդ օրը փլատակների տակից այդ զաքուկը ինչպես է դուրս բերվել, եթե ոչինչ չի արվում։ Մի բան գիտես, խոսիր, բայց չիմացածդ բանի մասին ինչու ես խոսում։ Սուս մնա, քեզ մարդու տեղ դնեն։ Սուս դա ադամ սանսնը։ Իզմիրի երկրաշարժը մեկ շաբաթ առաջ էր, զոհերը 100-ից, վիրավորները 1000-ից ավելի են։ Անի Ավետյան, ժամը լրատվական։